Կապ չունի 50-ն ա, 60-ն ա, 70-ն ա, ամեն մեկը կոնկրետ ընտանիք ա պահում, հարցեր ունի, խնդիրներ ունի կամ ինչ իրավունք, անգամ մեկ մեքենա եթե ստեղ լինի, դե այդ բացատրությունը տան, թե ինչ ա նշանակում, ապօրինի բերեն, էդ էլ այն ժամանակ չէ, մայիսին մեքենաները վերցրեցին մարդկանց, սեպտեմբերին, հոկտեմբերին նոր մեքենաները տվեցին, քանի ամիս շարունակ մեքենաները պահում էին անհիմն, անհիմն, որևէ մի հիմք չկար։ Հիմա նորից էլ այդ ապօրինությունները շարունակվում ա։ Ինչ իրավունք ունես մարդու մեքենան ձեռից վերցնես, առանց բացատրությունների բերես, օրերով կամ ամիսներով պահես։ Մեկ ժամ էլ իրավունք չունես պահես։ Խնդիրը դրա մեջ ա։ Քանակն էլ կրկնում եմ, կապ չունի, 50 մեքենա ա, 70, 80, ինձ հետաքրքիր չի։ Երևույթը մի մարդու հարց էլ լինի, ուրեմն դա արդեն խայտառակություն ա, դա իրավական բեսպրիդել ա, դա գողապետության տիպիկ օրինակ ա։ Տենց անում են խուլիգանները, բանդիտները։